Պարոն Հարությունյան, սեպտեմբերի 8-ին նախատեսված է Փաշինյան-Պուտին հանդիպումը եւ տարբեր գնահատականներ են հնչում եւ տեղի փորձագետների կողմից եւ ռուս փորձագետների կողմից եւ շատ տարբեր գնահատականներ են տալիս։ Մեկ բառով կարելի է ձևակերպել, որ սպասվելու է բարդ եւ ինչու՞ չէ նաեւ կոշտ հանդիպում։ Նաեւ ռուս փորձագետները նշում են, որ որոշակի առումով այսպես վերաբերմունքը փոխվել է Ռուսաստանի Հայաստանի նկատմամբ, այն առումով, որ Հայաստանին այլևս չեն դիտարկում որպես վստահելի գործընկեր։ Այս համատեքստում ինչ կարող եք ասել, ինչպիսի հանդիպում է լինելու եւ հիմնականում ինչ հարցեր են քննարկվելու։ Այս մի քանի ամիսների ընթացքում Հայաստանի նոր իշխանություններին համենայն դեպս հաջողվեց կարծես թե ստեղծել Հայաստանի համար այնպիսի իմիջ, որը անվստահության, այսպես ասած, սիմվոլ է դարել ՀԱՊԿ-ում եւ ասենք ԵԱՏՄ-ում, արվեց ամեն ինչ, որպեսզի, նորից եմ ասում, ասենք Ռուսաստանը իրավունք ունենա չվստահելու Հայաստանին որպես գործընկեր, խոսքը վերաբերում է մասնավորապես, ասենք, ՀԱՊԿ-ում Խաչատուրովի գործի հետ կապված, երբ որ ըստ էության չեմ կարծում, որ արտգործնախարարությունում կամ նույն այդ կառավարությունում որևէ մեկը չէր ֆայմում, որ ասենք պետք էր, եթե նման խնդիր կար, Խաչատուրովին հետ կանչել, փոխարինել նոր մարդով, նոր, ինչպես ասում, Խաչատուրովի հետ կապված բոլոր գործընթացները իրականացնել։ Հայաստանում ըստ էության արտաքին քաղաքականության հետ կապված կարծես թե իրենք չեն որոշողը, այլ այս հեղափոխությունը, որ արվել է, որ կասկածներ կային, որ ասենք համենայն դեպս դրսի ուժերը նպաստել են եւ նաեւ իշխանությունները նույնպես, նկատում եմ Սերժ Սարգսյանը, որպիսի իշխանությունը փոխանցվի Նիկոլ Փաշինյանին եւ իր թիմին, նպատակը ես կարծում եմ մեկն է եղել եւ այս իշխանությունները, ինչպես ասում են, սրբորեն կատարում են այդ ամեն ինչը, փչացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ, առերևույթ ցույց տալով, որ մենք պատրաստ ենք, մենք նույնիսկ խորացնելու ենք, բայց ըստ էության այն բոլոր քայլերը, որ արվել են, դրանք հաստատ չեն նպաստում եւ կարծես թե իմ խորին համոզմամբ իրենք դրդում են, որպեսզի Ռուսաստանը քայլ անի եւ հիմնական նպատակը այսօրվա իշխանությունների կատարել պատվեր, նա հետևյալն է, որ 102-րդ բազան Հայաստանից գնա։ Նիկոլ Փաշինյանի թիմը, խոսելով ինքնիշխանության մասին, ված չի զգում, երբ որ ասենք ստորագրու հավաք են անում, որպեսզի Թրամփ իրան ընդունի, չեմ կարծում, որ որևէ ինքնիշխան պետության համար դա սազական է։ Հիմա, բայց եթե ասենք Ռուսաստանից կոշտ արձագանք ալում, իրանք միանգամից հիշում են ինքնիշխանության մասին։ Ի վերջո ինքնիշխանությունը դա առաջին հերթին նշանակում է, դու պիտի չանես այնպիսի քայլեր, որոնք ի վնաս են քո պետությանը, դա է ինքնիշխանությունը, ոչ թե ասենք ուղղակի հազար ներողություն հորթու բորթով խոսես ասենք երտերությունների ղեկավարների հետ ու ամբողջ պատասխանատվությունը, հետևանքները թողես ժողովրդի ու պետության վրա։ Վերադառնալով արդեն ներքաղաքական իրավիճակին, այստեղ իրավիճակը շարունակում է այսպես թեժ մնալ, ըստ էության դուք ինչ նոր զարգացումներ եք տեսնում։ Նիկոլ Փաշինյանը բացառիկ հնարավորություն ունի քաղաքական դաշտում կատարելու մերանի դեր։ Այսինքն ցիրու համերաշխության հեղափոխությունը, եթե իրոք կոչված էր այդպեսին լինելու, ինքը պիտի հնարավորություն, այսինքն ինքը ստեղծեր ազգային համաձայնության կառավարություն, իրոք լիներ, այսինքն բոլոր քաղաքական ուժերի հետ, իմ որ ասում է, այդ համաձայնության մթնոլորտում ամեն ինչ արվեր, բայց փաստորեն ինքը այդ մի քանի ամսվա ընթացքում մենք տեսանք, որ առաջացան հակահեղափոխական, առաջացավ հակահեղափոխական տերմինը, նման տերմիններ առաջանում են, երբ որ կա բռնապետություն, ասենք 37 թվին էլ այդպես եղել, ասենք, երբ որ դա նշանակում է ընդամենը կարծիք, որովհետև կներեք, ես եթե այսօր իրենք պայքարում են կոռուպցիայի համար, 37 թվին էլ կոռուպցիա չի եղել, հասկանում եք, բայց ուզում ասեմ, մարդուն, եթե Վիշինսկին ասում էր, որ տվեք մարդը, ես հոտվածը կգտնեմ, մենք տեսնում ենք, որ ըստ էության այսօր հոտվածն էլ չեն գտնում, ուղղակի հենց հենց ինչ որ մարդկանց են փորձում, այսինքն քաղաքական դաշտը բնականա, որ պիտի արձագանքի այդ ամեն ինչին, եւ բնականա, որ ասենք պարլամենտը չի ենթարկվելու արդեն, իսկ Նիկոլ Փաշինյանը փորձում է, այսպես ասում են, ասում է, ուժ գործադրել հրապարակի ժողովրդով։ Իշխանապահությունից 100 եւ ավելի օրեր են անցել եւ հետաքրքիր է, ինչքան ժամանակ անցնի արդյոք այդ հրապարակի ժողովուրդը պահպանելու է այն ուժը, որը եղել էր սկզբից, հա, այդ 100%-անոց հավատը, վստահությունը շարունակել է ունենալ, թե այնուամենայնիվ փոփոխություններ տեղի կունենան, նկատի ունենալով նաեւ այն գործողությունները, որ ակնկալում էր իշխանապահության սկզբում։
Ուրեմն, եթե Նիկոլ Փաշինյանը սկզբում մտածում էր, որ ասենք հաց եւ տեսարաններով փորձի կոպիտ ասած կերակրել ժողովրդին, մենք տեսնում ենք, որ հացի խնդիրը աստերության չկարողացավ լուծել, այդ գների թանկացումը եւ այլն դրանք փաստ են, տեսարաններն շուտով արդեն ձանձրալի են դառնում, մանավանդ որ մենք տեսնում ենք բռնում բաց են թողում կամ ընդհանրապես աստերության դա ոչ թե պայքարա կոռուպցիայի դեմ, որտեղ իրականում կոռուպցիան դա ինչպես համակարգային երևույթ է ընդհանրապես, ոչ թե ասենք ինչ-որ մեկը ինչ-որ մեկից գումար ա վերցել կամ ինչ-որ խախտում ա արել օրենքի։ Եվ բնական է, որ նաև ժողովրդի մոտ այդ հիասթափությունը առաջանում է, արդեն մենք մարդկանց հետ շփվում ենք, մի քիչ ավելի գիտակից մարդիկ իրականում ասենք հասկանում են, որ դա երկար չի կարող շարունակվել եւ ժողովրդի մոտ արդեն հիասթափությունը կա։ Նիկոլ Փաշինյանը սկսած ասենք օգոստոսի 17-ից հստակ գերվում է, որ ինքը ադեկվատ չի, ինքը ցանկացած, ասինքն երևույթի, որը իր սրտով չի, ինքը շատ բուրն է արձագանքում։ Ի վերջո, ասում եմ 21-րդ դարում մենք ժողովրդավարություն դա չի, ժողովրդավարությունը միայն հրապարակով նկատի ունեմ ճնշում գործադրելը չի։ Եվ այստեղ ամեն անգամ ասելով, որ ժողովրդի իշխանություն, բայց պարզում է այդ ժողովրդն էլ ես եմ, ի վերջո դա է ասում։ Այդ արդեն նշանակում է, որ ասեմ դա երկար տևել չի կարող։ Շատ լավ, քանի որ խոսեցիք այդ մասին, հենց երեք վարչապետ ուղի եթերի ժամանակ խոսեց նաև այս մասին, հա, որ ինքը այսպես ասենք ժողովրդի ներկայացուցիչն է, հա, կառավարությունում, եւ նաև նշեց այն հիմնական նախապայմանը, որի դեպքում ինքը կլեկի վարչապետի պաշտոնը մեջ բերեմ, բառացի որպեսզի սխալ չլինի։ Ես ինձ համարում եմ այդ գործընթացի երաշխավորը, պիտի երաշխավորեմ, քանի դեռ վարչապետ եմ, որ դուք լիարժեք կրողն եք իշխանության Հայաստանի Հանրապետությունում, իսկ այն պահին, երբ կհեռանան վարչապետի կարգավիճակից, պետք է լինեն այլևս ինստիտուցիոնալ երաշխիքներ, որը որևէ մեկին հնարավորություն չեն տա իշխանությունը վերցնել ժողովրդի ձեռքից։ Կարծես թե շատ այսպես երկիմաստ, եթե չասենք բազմիմաստ ձևակերպում է, ինչպես դուք կմեկնաք։ Գիտեք ինչ, ասենք ինքը ըստ էության, ինչպես ասացի, ասինքն տալիս է ժողովրդի անունը, հետո լ ասում է ըստ էության ժողովրդի ներկայացուցիչը ես եմ, դա արդեն նշանակում է, որ կոպիտ ասած դա ինչպես մեն ճնշում է մարդկանց վրա, որովհետև կներեք, ասենք այն իշխանությունը, որը կարող է ասենք որևէ մեկի մամլո ասուլիսը ձախողել, իսկ ես համարում դա իշխանությունն է ձախողել, որովհետև ակտիվիստների հիմնական մասը Նիկոլ Փաշինյանի կողքից քայլողներն էին, եւ բացի այդ Նիկոլ Փաշինյանը չտվեց դրա գնահատականը հենց նույն օգոստոսի 17-ին։ Հետևաբար այդ իշխանություններին չի կարելի վստահել ընտրություններ։ Ես համոզված եմ, որ նման իշխանությունը երբեք չի կարող լինել անաչառ եւ չի կարող ապահովել ժողովրդավարական ընտրություններ։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը, հասկանալով, որ ինքը, եթե ասենք ժողովուրդը մի մասը արդեն մեծ մասը չի վստահում, քաղաքական ուժերը հաստատ չեն վստահում, բացի մի քանիսից, նույնիսկ մի քանիսն էլ չեն, ուղղակի որոշ նորաստեղծներն են, որոնք ուղղակի ուզում են տեղավորվել Նիկոլ Փաշինյանի, ինչպես ասում են, կողքերը, ապա ինքը հասկանում է, որ եթե ինքը հրաժարական տա, ապա հաստատ պարլամենտը չի ենթարկվի իրեն եւ ասենք նոր վարչապետ կընտրի եւ դա նյարդայինացնում է իրեն, եւ իրականում Նիկոլ Փաշինյանը, մենք հիմա որ արդեն հետ ենք նայում, մենք տեսնում ենք, որ դարելա վարչապետ համանրական կարգի խախտումով, որովհետեւ պատգամավորներին ասենք ստիպել են գնալ իրենց խղճի դեմ, հասկանում եք, իսկ դա արդեն ամեն անգամ դա չի ստացվի, եւ համոզված եմ կգա մի ժամանակ այն հոդվածները, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է այդ հոդվածներով մեղադրել ուրիշներին, եւ ասում է դրանով ինքը կմեղադրվի։ Նույնն էլ մարտի 1-ի հետ կապված, ասենք ըստ էության մենք տեսել ենք, որ եթե Նիկոլ Փաշինյանը 1000 ներեգություն իրեն անմեղ էր զգում, ինքը պիտի չփախչեր, եթե Նիկոլ Փաշինյանը անմեղ էր զգում, պիտի ինչպես Շանթ Հարությունյանը դուրս չգար համաներումով, կամ եթե դուրս էր եկել այդքան ժամանակ, կար 11 թվից մինչև 18 թիվը, 7 տարի Նիկոլ Փաշինյանը փորձարեց, ինչպես ասում են, արթարանալու։ Պատվիրված է, որ պետք է Ռոբերտ Քոչյանը հայտնվի անազատության մեջ, իսկ ինչպես ասում են, ինչպես ասում էր Վիշինսկին, եթե մարդը կա հոդվածը գտնվի, բայց ցավոք սրտի կամ գրագիտությունը հերիք չի անում ամեն դեպքում, որ այդ հոդվածը ճիշտ հոդված դրվի, ամենամեծ չեն գտնում այդ հոդվածը, որտեղ 300.1-ը դա աբսուրդ է։ Եվ պատահական չի, որ ասենք փաստաբանները, ինչպես ասում են, կաշվից դուրս են գալիս տարական բաները բացադրելու, այսինքն օրինակ հենց նույն ասենք Քոչյանին, որ Հայաստանից բացակայելու հետ կապված, ասենք որ ստորագրություն տալ
երկինչ չէ բացակայել, ու դա աբսուրդ է, որովհետև վերաքննիչի որոշումը արդեն նշանակում է կապված իմունիտետի հետ, որ հնարավոր չի ասենք հետապնդման ենթարկել, հասկանում եք, իսկ ինչի ասենք ՀԿՑ-ն չի հարցակնում Լևոն Տեր-Պետրոսյանին, չի հարցակնում Ալիք Արզումանյանին, չի հարցակնում Նիկոլ Փաշինյանին, ասեմ ամսի 5-ին գոլս Արմենիայում ես հարցազրույց եմ տվել 2008-ի մարտի 5-ին, ու ասել եմ Լևոն Տեր-Պետրոսյանը ստացավ այն ինչ ուզում էր, նկատիունների զոհերը, եւ իրոք, եւ այսօր ես զարմանում եմ, որ ՀԿՑ-ը պետք է ասենք չի հարցակնում, նույնիսկ ասում է, որ Սերժ Սարգսյանը որևէ առայժմ որևէ կապ չկա, հասկանում եք, միջև այդ ասենք դուրս է գալիս մարդը, որը հիմնական շահառուն էր, մարդը, որը 10 տարի նաև թվում է, թե ուզում էր բացահայտել մարտի 1-ը, մարդը, որի հետ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ երկխոսությունը հենց այդ երեք կետերի շուրջ էր, եթե հիշում եք, ասենք հրապարակը բացվի, մարտի 1-ի գործը սկսվի նորից բացահայտումը, եւ նաեւ քաղբանտարկյալները ազատ արձակվեն, բայց մենք տեսանք, որ ի վերջո, որ ասում է, այդ հարցում Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը, ինչպես ասում են, շատ համերաշխ են գործում, եւ ինչպես ասում են, իրենց միայն անհանգստացնում էր Ռոբերտ Քոչարյանը, որովհետեւ ես համոզված եմ, որ այս իշխանությունը եկել է Սերժ Սարգսյանի, ինչպես ասում են, թեթև ձեռքով, Սերժ Սարգսյանը ինքնագուլ է արել, եւ հետագայում վերադառնալու համար, որովհետեւ այնքան Նիկոլ Փաշինյանը, ինչպես ասում են, վատ կկառավարի երկիրը, որ միգուցե իրեն կարոտեն։ Առաջիկայում սպասվող ամենակարևոր իրադարձություններից մեկը թերևս Երևանի ավական ընտրություններն են։ Այստեղ առաջադրվել են 12 կուսակցություններ եւ դաշինքներ։ Նախ դուք ինչպես եք գնահատում այս մրցակցային ընդհանուր դաշտը եւ ինչու նաեւ դուք չառաջադրվեցիք այս ընտրություններում։ Ուրեմն նախ վերջից ասեմ, ինչի մենք չառաջադրվեցինք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի կառավարության իշխանության ժամանակ հնարավոր չէ նորմալ ընտրություններ, եթե նախկինում, ինչպես ասում են, տոկոս էին խփում, ապա հիմա, այսինքն, ուրիշ կարգի ճնշումներ են լինելու, եւ մենք հասկանում ենք նաեւ, որ Նիկոլ Փաշինյանը առաջադրելով Հայկ Մարությանին, ինքը ուզում ասի, որ ես եմ որոշում ով է Երևանի քաղաքապետը, կարևոր չի թե քնածուն ով է, եւ նաեւ դրանով ինքը ուզում է իր համար ստուգողական, այսպես ասած, գործընթաց է, որ տեսնելու համար, թե որքան ֆանատներ ունի ինքը Երևանում, հասկանում եք, որտեղ միայն ֆանատը կարող է Հայկ Մարությանին որպես քաղաքապետի պաշտոնում տեսնել, եւ եթե Հայկ Մարությանը հաղթում է, դա նշանակում է, որ ասենք ըստեյության Հայաստանում ընտրություն չի, դա նշանակում է Նիկոլ Փաշինյանը քաղաքապետի նշանակում է Հայկ Մարության, դա ավելի ազնիվ կլիներ, որ ենթե իրենք ասենք նույն հին պարլամենտը ուղղակի նույն ձեռագրով, ինչպես ասում են, ճնշեին, ոնց որ ճնշեցին պարլամենտի վրա, նույն ձևով ճնշեին, ուղղակի ես չգիտեմ, երևի Հայկը ավականը ցուցակի մեջ չկար, դա էր պատճառը, իսկ Նիկոլ Փաշինյանը հենց սկզբից չէր ուզում, որ Ալեն Սիմոնյանը լիներ, դրա համար էլ ասենք այդ գործընթացը այդպես տարվա, այն որ ելքում արդեն խնդիր կա, երևաց, մենք ոչ միայն, ասենք քաղաքացին պայմանագրում նաև կա, ասենք նաև ելքում կա, որովհետև նորմալ դեպքում ելքը պիտի առաջադրեր մեկ թեկնածու, կամ նորմալ դեպքում խմբակցության, ելքխմբակցության նախագահը պիտի շուտ ընտրված լիներ, մենք տեսնում ենք նույնիսկ այդ հարցը չկարողացան ստեղծել, նորմալ դեպքում Մարուկյանի եղբայրը պիտի նշանակվեր, ասենք այն լորու մարսպետ, հասկանում եք, որը ավելի ամենաշատ ձայներ բերել, ասենք երկդաշինքին, մենք տեսանք, որ խնդիր կա, իսկ եթե խնդիր կա, այսինքն նշանակում է Նիկոլ Փաշինյանի հենարանը ընդամենը մի քանի հոգի են եւ ֆանատներ են, կամ ինչպես ասում են, մարդիկ, որոնց հիմնական նպատակը կրկնում են հանձնարարություն կատարելն է, որպեսզի վաղը մենք, այսպես ասած, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները փչացնենք։